Բարև ձեզ, շարունակում ենք աշխատանք ուղիղ եթերում, ներկայացնում եմ լուրերը և թարմացված վրահոսը։ Ժամը 18-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է լարված մնալ։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը այդ մասին ասել, նրա խոսքով չնայած իրավիճակի կայունացման մասին դեռ վաղ է խոսել, սակայն կեսգիշերին արձանագրված հրետակության ինտենսիվությունը զգալիորեն թուլացել է։ Հակառակորդը հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառմամբ ողջ օրվա ընթացքում փորձում է դիրքային առաջխաղացում ապահովել, հովել մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղությամբ։ Ժամը 18:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է լարված մնալ։ Չնայած իրավիճակի կայունացման մասին դեռ վաղ է խոսել, սակայն կեսգիշերից արձանագրված հրետակոծության ինտենսիվությունը զգալիորեն թուլացել է։ Հակառակորդը հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառմամբ ողջ օրվա ընթացքում փորձում է դիրքային առաջխաղացում ապահովել, մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակում են ողջ ծավալով կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Հայկական կողմի կորուստների մասին տվյալները ճշտվում են։ Կեսգիշերից սկսած մինչ այժմ ադրբեջանական ստորաբաժանումները շարունակում են թիրախավորել սահմանամերձ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Այս ակնհայտ իրողության ֆոնին առավել քան անհեթեթ են դառնում ադրբեջանական կողմի պնդումները, թե իրենք խաղաղ բնակչությանը չեն թիրախավորում, կամ բավարար ապացույցներ, որոնք հաստատում են ադրբեջանի զինված ուժերի հանցավոր գործողությունները խաղաղ բնակչության դեմ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերաբար հանդես գալ իրադրության զարգացման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։ Կոչ ենք անում հետևել բացառապես պաշտոնական լրահոսին, ձեռնպահ մնալ մարտական գործողությունների գոտի մեկնելուց, առավել ևս այդ տարածքներից տեսանյութեր հրապարակելուց։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը դիմել է Հայաստանի միջազգային գործընկերներին դատապարտել ադրբեջանական զինուժի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ոտնձգությունները ու սադրանքները, կոչ անելով միջազգային իրավունքի նորմերին համաձայն հարկադրել ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը հրաժարվել ուժի կիրառման սպառնալիքի և բռնության սանձազերծման գործելավոճից։ Ակնկալում եմ, որ ՀԱՊ կմեր գործընկերները, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ԵԱՀԿ համապատասխան կառույցները և միջազգային հանրությունը միասնական համարժեք և հասցեական գնահատականներ կհնչեցնեն Ադրբեջանի կողմից միջազգային իրավունքի հիմնարար տարածքային ամբողջականության սկզբունքի կոպտագույն խախտման, խաղաղության օրակարգի խաթարման ուղղված ագրեսիայի վերաբերյալ, նշել է նախագահը։ Ֆրանսիան հրավիրել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ քննարկելու հայ-ադրբեջանական սահմանային սրացումը։ Ելիսեյան պալատը հաղորդել է, թե Ֆրանսիայի նախագահը պատրաստվում է Հայաստանի և Ադրբեջանի միջև բախումների հարցը բարձրացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Էմանուել Մակրոնը շարունակում է կոչ անել հարգել հրադադարը և Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Այս մասին նշված է Ելիսեյան պալատի տարածած հաղորդագրությունում։ Մակրոնը նշել է, որ պատրաստ է Իլհամ Ալիևի հետ քննարկել իրավիճակը և կողմերի տրամադրության տակ է հակամարտության առնչվող և դրանից բխող հարցերը բացառապես բանակցությունների միջոցով կարգավորելու համար։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նամակ է ստացել Հայաստանի մշտական ներկայացուցիչ Ադրբեջանի ագրեսիայի հետ կապված անվտանգության խորհրդի արտակարգ նիստ հրավիրելու խնդրանքով։ Ռիա Նովոստին հայտնել է անվտանգության խորհրդի աղբյուրը։ Անվտանգության խորհուրդը այսպիսի նամակ է ստացել Հայաստանի առաքելությունից, ասել է գործակալության զրուցակիցը։ Նամակում ասվում է, որ արտգործնախարարի հանձնարարմամբ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը խնդրում է հրավիրել ՄԱԿ անվտանգության խորհրդի արտակարգ նիստ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ։ Վարչապետը մանրամասը ներկայացրել է Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից ձեռնարկված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Իրակլի Ղարիբաշվիլին կարևորել է տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանումը, հավելելով, որ Վրաստանը կներդնի բոլոր ջանքերը դրան նպաստելու համար։
Nicol Pașinian era husa zruice unețel nevirani, nahaga Ibrahim Raisi, het, mandramasnele pohancele adrbegeani sadrici, ev agresiv, gorcoguțun nerivere aberial. Raisi neșele vor harafa incovca sitarața șorgeanum, nor pateriazma an în tunelie, ev irană ușa druceam petevume zargațum nerin. Irani nahaga în gățele vor tarața șorgeanum, bolor hakamartuțun nere pet cheluțven haha, ceana parov, ev petuțun neri, tarați caina în bohcea canuțean vere aberial, irani direcoroșumă hăstache. Իրանի նախագահը հիշատակել է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլահ Խամենեի խոսքը, ըստ որի Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի, իսկ հաղորդակցության ուղիները պետք է լինեն պետությունների սուվերենության ներքո։ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելի հետ։ Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ սեպտեմբերի 13-ի կեսգիշերին սանձազերծված լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Շեշտվել է, որ ադրբեջանական ագրեսիայի թիրախ են դարձել ոչ միայն ռազմական դիրքերը, այլև քաղաքացիական ենթակառուցվածքները։ Արարատ Միրզոյանի կողմից ընդգծվել է Ադրբեջանի գործողությունների հասցեական և համարժեք միջազգային արձագանքի անհրաժեշտությունը։ Ժոզեփ Բորելը ավելի վաղ Հայաստանին և Ադրբեջանին կոչ է արել վերադառնալ ելման դիրքեր, Եվրամիությունը անհապաղ հատուկ ներկայացուցիչ կուղարկի Հայաստան և Ադրբեջան հարցի կարգավորման համար, ասվում է հաղորդագրության մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի Ռուսաստանցի համանախագահ ՌԴ արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևին։ Անդրադարձել են Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիային և ստեղծված իրավիճակի հաղթահարմանը վերաբերող հարցերի։ Կարևորվել է տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանումը։ Քննարկվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Փաշինյանն ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի և փորձի օգտագործման կարևորությունը իր միջազգային մանդատին համապատասխան։ Հայկական կողմի նախաձեռնությամբ ՀԱՊԿՈՒՄ Հայաստանի ներկայացուցիչ Վիկտոր Բիյագովի նախագահությամբ կայացել է ՀԱՊԿ մշտական խորհրդի արտահերթ նիստը, որին մասնակցել են ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը և ՀԱՊԿ միացյալ շտաբի պետ Անատոլի Սիդորովը։ Բիյագովը նշել է, որ Հայաստանը դիմելով ՀԱՊԿՈՒՄ իր դաշնակիցներին ակնկալում է նրանցից գործուն հավաքական քայլեր Հայաստանի անվտանգության, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ապահովման համար ՀԱՊԿ կանոնադրության շրջանակներում։ Նա վստահություն է հայտնել, որ ՀԱՊԿ մեխանիզմներն ի վիճակի են զսպել ագրեսորին։ Կոնգրեսական Ադամ Շիֆը պատրաստվում է կոնգրեսի քննարկմանը ներկայացնել մի բանաձև, որը կոչ է անում Ադրբեջանին անհապաղ դադարեցնել Հայաստանի և Արցախի վրա հարձակումները։ Ընդգծում է Հայաստանի ինքնիշխանության կարևորությունը և պահանջելու է ամբողջովին արգելել ամերիկյան օգնությունը Ադրբեջանին։ Այս վերջին բռնությունը չի կարող անպատասխան մնալ, գրել է Շիֆը։ Հայ-ադրբեջանական սահմանին մարտերի մասին լուրերը չափազանց մտահոգիչ են, գրել է Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելը և հավելել, թե անհրաժեշտ է ամբողջական և կայուն զինադադար։ Խաղաղությանը և կայունությանը այլ ընտրանք չկա և չկա այլ ընտրանք դիվանագիտությանը դրանք ապահովելու համար, նշել է նա։ Իսկ Հնդկաստանը ագրեսորին կոչ արել անհապաղ դադարեցնել մարտական գործողությունները։ Հնդկաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Շրի Արինդամ Բագշի հայտարարության մեջ ասվում է, թե վեճերը պետք է լուծվեն դիվանագիտության և երկխոսության միջոցով, որևէ հակամարտություն չպետք է լուծվի ռազմական ճանապարհով։ Ադրբեջանի լայնածավալ հարձակողական գործողությունների հետևանքով հայկական կողմը հաստատված 49 զոհ ունի, թիվը ցավոք վերջնական չէ։ Տեղեկությունը խորհրդարանում հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով Ադրբեջանի զինուժը հարձակողական գործողություններ է ձեռնարկել Հայաստանի 4 ուղություններով, հետագայում ևս 2-3 ուղություն է ավելացել։ Լրատվությունից գիտեք արդեն, որ կեսգիշերին ըստ էության Ադրբեջանի զինված ուժերը հարձակողական գործողություններ են ձեռնարկել Հայաստանի Հանրապետության ուղությամբ 4 ուղություններով, հետագայում ևս 2-3 ուղություն է ավելացել, և
Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե այդ գործողությունները եղել են պատասխան ինչ-որ հայկական կողմից, հայաստանի կողմից սադրանքների, բայց պիտքի միանշանակ արձանագրենք, որ այդ տեղեկատվությունը բացարձակապես կեղծ է և սուտ է և ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը. Վարչապետը նշել է, թե այն պահից սկսած, երբ հայտնի է դարձել հարձակման մասին, հրավիրել է անվտանգության խորհրդի անդամներին և մինչև լուսաբաց նիստ է անցկացվել։ Ըստ էության, այն պահից սկսած, երբ հայտնի է դարձել հարձակման մասին, անվտանգության խորհրդի անդամները հրավիրվել են ինձ մոտ և անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել խորհրդակցություն քննարկում, որը ըստ էության միջև լուսաբաց է շարունակվել, մասնակցել են Հանրապետության նախագահը, մասնակցել է ազգային ժողովի նախագահը և այդ քննարկման նիստի արդյունքներով որոշում են կայացրել դիմել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, և այդ դիմումի առիթով կապակցությամբ այժմ տեղի է ունենում ՀԱՊ մշտական խորհրդի նիստ, դիմել ենք նաև Ռուսաստանի Դաշնությանը 1997 թվականի բարեկամության փոխօգնության մասին պայմանագրի հիման վրա և որոշում ենք կայացրել դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որպեսզի իրավիճակը հրատապության կարգով քննարկվի։ Նիկոլ Փաշինյանը նշել է, թե Բրյուսելյան վերջին հանդիպմանը պարզվել է, որ Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության բանակցություններ վարել նաև մեր ներկայացրած սկզբունքների հիման վրա։ Նախ առաջինը իհարկե կապված է Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի հետ։ Դուք բոլորդ հիշում եք, որ 2022 թվականի մարտին Ադրբեջանը ներկայացրել էր խաղաղության պայմանագրի վերաբերյալ 5 առաջարկություններ և առաջարկել այդ հենքին վրա կնքել խաղաղության պայմանագիր։ Մեր արձագանքը դրան հետևյալն էր, որ այդ առաջարկներում մեզ համար անընդունելի ոչինչ չկա, բայց մենք կարծում ենք, որ այդ կետերը պետք է լրացվեն և այդ լրացված հենքի վրա մենք պատրաստ ենք բանակցություններ վարել և խաղաղության պայմանագիր ստորագրել համապատասխան կետերի շուրջ համաձայնության գալու դեպքում։ Իհարկե, այս ընթացքում թվում էր սկզբում կա թեմայի շուրջ ըմբռնում, բայց ընթացս և մասնավորապես վերջին բրյուսելյան հանդիպման ընթացքում պարզվեց և պարզաբանվեց, որ այնուամենայնիվ Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության բանակցությունները վարել նաև մեր ներկայացրած սկզբունքների հիման վրա։ Հիշում եք, որ այդ սկզբունքների մեջ կար մի քանի կետեր, դրանցից մեկը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հունվարի 11-ի Եռակողմ հայտարարության և նոյեմբերի 26-ի Եռակողմ հայտարարությունների սկզբունքների պահպանումներ, հղում այդ սկզբունքներին և հայտարարություններին։ Հաջորդ կարևոր կետը վերաբերվում էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության իրավունքներին և դրանից բխող կարգավիճակին։ Ըստ էության, Ադրբեջանի դիրքորոշումը, որը արտահայտվում է կամ արտահայտվել է բանակցային գործընթացում, հետևյալն է, որ նրանք ասել են, որ չեն ուզում Հայաստանի հետ քննարկել Ղարաբաղի հարցը, որովհետև իրենց դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղի հարցը լուծված է կամ առնվազն դա Ադրբեջանի ներքին հարցն է, ներքին խնդիրն է
Եվ իրենք չեն ուզում այդ հարցը քննարկել Հայաստանի Հանրապետության հետ. Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե Հայաստանի տարածքով չեն պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել, մենք ընդունում ենք, նույնիսկ շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության տարածքով ճանապարհների բացմանը և ապաշրջափակմանը, ասել է Փաշինյանը. Մեր բոլորի հայրենիքը միասնական է և կոր պաշտպանության կարիք ունի։ Ազգային ժողովն է հայտարարություն ընդունել, միջազգային հանրությանը կոչ անելով խստորեն և հասցեական կերպով դատապարտել Ադրբեջանի ագրեսիան։ Հայտարարությունն ընթերցել է Վլադիմիր Վարդանյանը։ Մեր բոլորի հայրենիքը միասնական է և կոր պաշտպանության կարիք ունի։ Միջազգային հանրությանը կոչ ենք անում խստորեն և հասցեական կերպով դատապարտել Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից սանձազերծված ագրեսիան, ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված տարածքային ամբողջականության դեմ և ուժի կիրառման սպառնալիքի արգելման սկզբունքի կոպտագույն խախտումները։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից ակնկալում ենք ստեղծված իրավիճակի աննապահ քննարկում և իրավիճակից բխող գործողությունների իրականացում։ Հապկից պահանջում ենք հավաքական անվտանգության պայմանագրով ստանձնած պարտավորություններից բխող անհապաղ միջոցառումների իրականացում ուղված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանմանը։ Դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը շուտապույտ իրագործելու Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրում ամրագրված պարտավորությունները ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Այսքան արգելի գործընկերներ, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Հարցերի համար հերթագրում։ Նիստին Ներկա Սեյրան Օհանյան, Արծվիկ Մինասյանը ու Հայկ Մամիջանյանը չեն քվեարկել, նրանք տեքստ են ներկայացրել, արձանագրել խաղաղության օրակարգի սնանկությունը, կոչ արել դուրս գալ Ադրբեջանի հետ բանակցային գործընթացից, քաղ պայմանագրի ներկայացրած հայտարարության նախագիծը, նշենք, որ ընդունվել են 65 կողմ ձայներով։ Կառավարության միջազգային իրավական հարցերով գրասենյակը մինչև օրվա վերջ մարդու իրավունքների եվրոպական դատարան հրատապ միջոց կիրառելու մասին դիմում է ուղարկելու ընդդեմ Ադրբեջանի ագրեսիայի։ Գրասենյակի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի մամուլի քարտուղարի փոխանցումը վաղարավոտից մասնագետներն աշխատում են փաստաթղթի վրա, մինչև օրվա վերջ դիմումը կուղարկեն և հանդես կգան հայտարարությամբ։ Կիպրոսի ԱԳՆ-ն դատապարտել է Ադրբեջանի հարձակումը և կոչ արել պահպանել հրադադարի մասին համաձայնագիրը լարվածությունը արագ թուլացնելու համար։ Կիպրոսի Հանրապետությունը պաշտպանում է վեճերի խաղաղ կարգավորումը միջազգային իրավունքի հիման վրա, նշված է փաստաթղթում։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, թե մտավախություն ունի, որ Ռուսաստանը կարող է փորձել պղտորել ջրերը Ադրբեջանի և Հայաստանի միջև հակամարտությունում։ Ամերիկյան դիվանագիտության ղեկավարը անհանգստություն է հայտնել, այդ թվում Հայաստանի բնակավայրերի և քաղաքացիական ենթակառուցվածքների վրա հարվածների մասին հաղորդումներով։ Արդյոք Ռուսաստանը փորձում է ինչ-որ ձևով պղտորել ջրերը, շեղել ուշադրությունը Ուկրաինայից, սա մեզ միշտ մտահոգում է։ Ինդիանայում լրագրողների հետ զրույցում ասել է Բլինքենը և հավելել, որ Ռուսաստանը կարող է նաև օգտագործել իր ազդեցությունը տարածաշրջանում օգնելու հանդարտեցնել ջրերը։ Նշենք, որ Բլինքենը նաև հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, խորը մտահոգություն հայտնելով հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ռազմական գործողությունների, այդ թվում Հայաստանում հրետակոծությունների կապակցությամբ։ Պետքարտուղարը կոչ է արել նախագահ Ալիևին դադարեցնել ռազմական գործողությունները և ընդգծել, որ Միացյալ Նահանգները ջանքեր են գործադրելու ռազմական գործողությունները դադարեցնելու և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորման հասնելու համար։ Ռուսաստանը չափազանց մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի սրմամբ և կողմերին զսպվածության և հրադադարի ռեժիմը պահպանելու կոչ է անում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Մենք իհարկե չափազանց մտահոգված ենք իրավիճակի սրմամբ, գիշերը նախագահ Պուտինին զանգել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մենք և Ադրբեջանին և Հայաստանին զսպվածության կոչ ենք անում։ Կողմերը պետք է անշեղորեն հետևեն հրադադարի ռեժիմին և հետևեն Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդների եռակողմ հայտարարությանը, ասել է նա։ Հիմա երկու կողմերին զսպվածության ցուցաբերելու մասին անատամ հայտարարությունների ժամանակը չէ,
նշել է Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով Եվրախորհրդարանի պատվիրակության նախագահ Մարինա Կալյուրանդը, կոչանելով միջազգային հանրությանը և մասնավորապես Եվրամիությանը հստակորեն կերպով պատասխանել այս անընդունելի ուժի կիրառմանը. Իսկ ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Մայքլ Կարպենտերը Թվիտերյան գրառմամբ անընդունելի է համարել Հայաստանում քաղաքացիական օբյեկտների դեմ Ադրբեջանի իրականացրած հարվածները։ Միացյալ Նահանգները պետք է խիզախ և անդրդվելի լինեն հայ ժողովրդին աջակցելու հարցում և ադրբեջանական բռնության դեմ, Թվիտերի իր էջում գրել է կոնգրեսական Դեյվիդ Սի Սիլայնը։ Սա ադրբեջանի կողմից հայ ժողովրդի վրա չսադրված և անհիմն հարցակում է և վերջին պայմանավորվածությունները ակնհայտ խախտում են, ու մենք պետք է ադրբեջանին պատասխանատվության հրավիրենք, գրել է կոնգրեսականը։ Ուկրաինան կոչ է անում Հայաստանին և Ադրբեջանին գնալ հակամարտության քաղաքական և դիվանագիտական կարգավորման ուղով միջազգային իրավունքի նորմերին համապատասխան, մասնավորապես հարգելով պետությունների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը իրենց միջազգայինորեն ճանաչված սահմաններում։ Այս մասին ասվում է Ուկրաինայի ԱԳՆ-ի ներկայացուցիչի հայտարարության մեջ։ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության գործող նախագահ Լեհաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուն և ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդտը կոչ են արել անհապաղ դադարեցնել կրակը։ Դիվանագիտական ճանապարհով ձեռք բերված առաջընթացը չպետք է մսխվի։ Վերջին 18 ամիսներին հաջողվել էր առաջընթացի հասնել ներառյալ Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնությունը շարունակելու աշխատանքը խաղաղության պայմանագրի ուղղությամբ։ Այս բախումները վտանգում են այդ առաջընթացը և վտանգի տակ են դնում անթիվ կյանքեր, հայտարարել է Զբիգնև Ռաուն։ Հելգա Շմիդտն էլ իր հերթին ընդգծել է, որ ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն հատկապես հետագա զոհերից խուսափելու համար։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման գործում Ռուսաստանի դերը դժվար է գերագնահատել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը բոլոր ջանքերը գործադրում է իրավիճակը թույլատնելու համար։ Այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը և հավելել, թե Պուտինը բոլոր ջանքերը գործադրում է սահմանին լարվածության թուլացմանը նպաստելու համար։ Ընդ որում նա չի մեկնաբանել Մոսկվայի մտադրությունները կապված Երևանի հապկին օգնության խնդրանքով դիմելու հետ։ Ավելին, հիմա չէի ուզենա ասել, աշխատանք է տարվում, տարբեր համաձայնեցումներ են կատարվում, չէի ցանկանա ինչ-որ բան հայտարարել, մինչև համաձայնեցման գործընթացը ավարտվի, նշել է Պեսկովը։ ԵԱՀԿ-ում նախագահող Լեհաստանը կոչ է անում անհապաղ նվազեցնել լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին, գրված է կառույցի Թվիտերյան պաշտոնական էջում։ Գրառման մեջ մասնավորապես ասված է, Հայաստանի և Ադրբեջանի սահմանին ռազմական գործողությունների էսկալացիան պետք է անհապաղ դադարեցվի։ Չի կարելի վատնել դիվանագիտական ճանապարհով ձեռք բերված հաջողությունները, ասվում է տեքստում։ ԵԱՀԿ-ում Լեհաստանի նախագահությունը պատրաստակամություն է հայտնել օժանդակել հակամարտության տևական լուծմանը։ Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Քսավիե Բելամին հայտարարությամբ է հանդես եկել, ոչինչ չի կարող արդարացնել Ադրբեջանի հանցավոր ագրեսիան Հայաստանի դեմ։ Եթե մենք հիմա գործենք, կարող ենք դադարեցնել այս պատերազմը։ Մենք դա պարտավոր ենք Եվրոպայի անվտանգությանը և առաջին հերթին հայ ժողովրդին, նշել է նա։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին անհանգստացնում է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող ռազմական գործողություններով, տեղեկանում ենք նրա անունից տարածված հայտարարությունից։ Մարիա Պեչինովիչ Բուրիչը շեշտել է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև առկա տարաձայնությունները պետք է լուծվեն խաղաղ բանակցությունների միջոցով։ Երկու երկրների բարձրագույն իշխանությունների միջև վերջին անմիջական շփումները խոստումնալից էին և պետք է շարունակվեն։ Եվրախորհուրդ մտնելիս Հայաստանն ու Ադրբեջանը պարտավորվել են հակամարտությունը լուծել խաղաղ ճանապարհով։ Պետք է հարգել այդ պարտավորությունը։ Եվրոպայի խորհուրդը պատրաստ է աջակցել հաշտեցման ջանքերին, որոնք նպաստում են խաղաղ կարգավորմանը, նշել է Պեչինովիչ Բուրիչը։
Արցախի արտգործնախարարությունը խստիվ դատապարտում է Ադրբեջանի սանձազերծած ագրեսիվ գործողությունները, Հայաստանի սուվերեն տարածքի ռմբակոծությունները եւ ուժի կիրառումը։ Այս գործողությունները հայատիացության եւ ցեղասպան քաղաքականության վառ դրսեւորում են միջազգային իրավունքի եւ նորմերի կոպտագույն խախտում։ Կոչենկանու միջազգային հանրությանը խստորեն դատապարտել Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները, ձերծ մնալով ամորֆ եւ անհասցե կոչերից եւ գնահատականներից, կիրառել համապատասխան քայլեր ագրեսիվ որի նկատմամբ, նշել են Արցախի արտգործնախարարություններից։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը առցանց քննարկում է ունեցել Հայաստանում դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների հավատարմագրված միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ներկայացնելով ադրբեջանական շարունակվող հարցակման հետևանքով Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերում տիրող իրավիճակի փաստերը։ Պաշտպանն առանձին քննարկում այն ունեցել ԵԽ մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի հետ, ապա նաև ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցերով համազեկուցողի եւ հանձնաժողովի քարտուղարության հետ, ներկայացնելով իրավիճակը։ Քննարկումների ընթացքում Քրիստինե Գրիգորյանը ընդգծել է, որ ադրբեջանական գործողությունները ըստ էության ագրեսիվ հարձակում են Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, ինչպես նաև հրադադարի եռակողմ հայտարարության կոպտագույն խախտում են։ Ադրբեջանական զինուժի կրակի արդյունքում Ջերմուկի անտառներում հրդեհ է բռնկվել։ Արտակարգ իրավիճակների նախարարության մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը հայտնել է, թե հրդեհները սկսվել են մարտական գործողությունների արդյունքում։ Նա նաև հայտնել է, որ այն տարածքներում, որոնք դիտարկվում են հակառակորդի կողմից, հրդեհաշիջման աշխատանքներ չեն կարողանում իրականացնել։ Մնացած հատվածներում, որոնք չեն դիտարկվում, իրականացվում են հրդեհաշիջման աշխատանքներ նաև հերթապահություն։ Սահմանկեցուցիչ դեպք է տեղի ունեցել այսօր Վարդենիսում, Վարդենիսի բնակիչներից մեկը այսօր ինքնասպանություն է գործել, լսելով, որ որդին գիշերը թշնամու հարձակումից զոհվել է։ Ինքնասպանությունից հետո սակայն հերկվել է որդու զոհվելու տեղեկությունը։ 20 րոպե չի դիմացել, որդու զոհվելու մասին լսել է, չի դիմացել ու պարանով կախել է իրեն, առավոտին այս մասին ասել է Վարդենիսի քաղաքապետ Ահարոն Խաչատրյանը։ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ սանձազերծած ռազմական ագրեսիայի ֆոնին թշնամի երկրի ազգային ավիափոխադրող Ազալի օդանավերը, որոնք մինչ այս Հայաստանի երկնքով էին իրականացնում Բաքու, Նախիջևան, Բաքու ավիահաղորդակցությունը, այսօրվանից սկսել են բոլոր թռիչքները կատարել Իրանի տարածքով։ Հետքի փոխանցմամբ մինչև սեպտեմբերի 12-ը ներառյալ Հայաստանի օդային տարածքով են իրականացվել Ազալի Բաքու, Նախիջևան, Բաքու 3 չվերթներ առավոտյան, կեսօրին և երեկոյան։ Հիշեցնենք, որ այդ թռիչքները վերսկսվել են 2021 թվականի հոկտեմբերից։ Կովկասում բանակցությունների գծով Միացյալ Նահանգների պետքարտուղարի գլխավոր խորհրդական ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ֆիլիպ Ռիքերը Բաքվում հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ֆիլիպ Ռիքերի այցի նպատակը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ամերիկյան դիվանագիտական ջանքերին աջակցության քննարկումն է։ Այսքանն ենք նախատեսել այս ժամի համար, այսքանն ենք առանձնացրել լրահոսից, մնացեք առաջինի հետ։